ցամփ է գնահատվել։ Եզրակացության մեջ գրվածը թույլ կտա կընթերցեմ։ Պարոն Ջանջուղազյանն էլ կարող է իհարկե պատասխանել, համեցեք իհարկե։ Հայաստանի Հանրապետությունում մինչև նոր կորոնավիրուսային համավարակը արձանագրվող համաճարակների դեպքում որպես ռազմավարական օպերատիվ գործողությունների պլան գործել եւ ներկայումս էլ շարունակում է գործել բարձր ախտածին թռչնագրիպի հետ կապված կառավարության 2006 թվականի բարձր ախտածին թռչնագրիպի համաճարակի ակազդեցության ազգային ծրագիրը հաստատելու մասին թիվ 480 որոշումը։ Կառավարության 2009 թվականի, կառավարության 2006 թվականի 480 որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին թիվ 170 որոշման փիշյալ ծրագիրը վերանայվել է։ Սա այն ա եղել, ինչ մինչև 2020 թվականը մենք ունեցել ենք։ Հարգելի գործընկերներ, պետքի հաշվեքննիչ պալատի արձանագրությանը վերաբերվել որպես հակառակորդի արձանագրում։ Նպատակը պետքա շատ կոնկրետ լինի։ Կիսած չի։ Շարունակեմ, պարոն Թորոսյան, 2020 թվականի մարտ ամսին Հայաստանի Հանրապետությունում արձանագրվեց հիվանդության դեպքերի աճ։ Պարզվել է, որ լիազոր մարմինը, չունենալով համապատասխան ամբողջը գրված ռազմավարական գործողությունների և համաճարակների կառավարման պլան, ինչպես նաև արտակարգ իրավիճակների վիճակներում ծավալ ներողություն, ունեցել ենք այդպիսի պլան։ Հիմա եկեք կոնկրետացնենք։ Չէ, բայց մեր արձանագրումը ինչին ա վերաբերում, որ մենք չենք ունեցել պլան։ Հիմա դուք ասում եք, չէ, մենք ունեցել ենք։ Եկեք հստակեցնենք, եթե ունեցել ենք, ներողություն, 19 թվի մասին հիշատակումը տարեվերջը ձեր ասած տրամաբանությամբ, որ ասում եք սեպտեմբերն էլ է տարեվերջ, կներեք, ասենք հուլիսն էլ է տարեվերջ, որտեղ տարին հենց սկսում է արդեն վերջին մոտենում է։ Հիմա տարեվերջը շատ բան է, այդ դեկտեմբերի 28-ն է, թե 23-ն է, ոչ մեկը դրա վրա չի կենտրոնացել տարեվերջի, սխալ է գրված, ենթադրենք տարեվերջը հանեցինք, 2019 թվականի տարեվերջի, 2020 թվականի տարեսկիզբա, դրանից բովանդակությունը փոխվեց, ռազմավարական պլան ունեցել ենք համաճարակներին հակազդելու, թե ոչ, սա է հարցը, այս հարցը բաց ենք թողել, ասում ենք, որ հաշվեքնիչ պալատը կարող էր ավելի լավ աշխատել, ձեր հետ ամբողջությամբ համաձայն եմ, այո, այստեղ քիչ բան է արձանագրված, պարոն Պապոյան, ձեր հարցին էլ անդրադառնամ, լավ բաները շատ են, բայց եկեք այն տրամաբանությամբ չառաջնորդվենք, որ երբ որ օրինակ ավիավթարի մասին դատողություն արվում եւ ասում որ այսքան զոհը առաջացել, ասենք, բայց այսքան էլ ավիաուղևորափոխադրումներ են տեղի ունեցել, որոնք բարեհաջող տեղին, չէ՞ հասել։ Այո, դուք իրավացի եք։ Ընդամենը 152 միլիոն դրամի շեղման մասին է խոսքը, միայն այն գործոնով պայմանավորված, որ բավարար չափով հսկողություն չի իրականացվել, թե արդյոք այդ հաշվետվությունները, որ ներկայացվել են այդ նույն բժշկական կազմակերպությունների կողմից, պետական եկամուտների կոմիտե որպես աշխատանքի վարձատրության համար հիմք հանդիսացող հաշվետվություններ, դրա մեջ համադրումներ կատարված են, թե ոչ, մենակ այդ պատճառով 152 միլիոն դրամի շեղում առաջացել, դա շատ քիչ է 26.5 միլիարդ դրամի մեջ, բայց համակարգային խնդիր է, որովհետև դա նշանակում է, որ հսկողության համակարգը պիտի դառնա դրան համարժեք, այսինքն բաց չպիտի թողնվի այդպիսի կամ այդպիսի բաց թողում պիտի չլինի, իհարկե 152 միլիոն դրամը մեծ կշիռ ունի 26.5 միլիարդ դրամի մեջ, բայց ինքը արժի ուշադրության արժանանալ փաստա, թե ոչ։ Հետևաբար, երբ որ ասում ենք, որ այս պլանը բացակայել է, այո, որ ասում եք հետո ստեղծվել է, ասում ենք, միգուցե, այո, ճիշտ եք ասում, գրել եք, ինչը, որ բացակայության պայմաններում սա տեղի ա ունեցել։ Արձանագրվել է, արձանագրությունը ավելի վատ արդյունքների ա բերել, պարոն Թորոսյան, արձանագրվել է, որ մի արձանագրային որոշմամբ սահմանված են ուղություններ, որոնցով մոտավորապես 20 միլիարդ դրամի ուղություններ են սահմանված, բայց փաստացի 26 միլիարդ դրամի օգտագործում ա եղել, որը ոչ մի կապ չի ունեցել այդ արձանագրված ուղությունների և գիտակցման արձանագրային որոշման բան չկա։ Գիտեմ, պարոն Թորոսյան, ներիրական համակարգին բավարարչապես արձանական անգրագիտություն էլ կասնա, արձանագրային որոշում վարչապետի, որը մեր սահմանադրության վաղուց նախատեսված չի։ Պարոն Թորոսյան, այդ է եղել միակ սկզբնաղբյուրը, այդ որ դուք ասում եք միասին աշխատել ենք, այո, միասին աշխատելու ժամանակ ենք, բայց ես հիմա այդ աշխատանքից չի, որ սա ասում եմ, ասում եմ այն, ինչ որ հաշվեքնությամբ արձանագրվել է, եւ ներողություն, այս պարոն Թորոսյան, ինքդ հաճույք թողեք ավարտի, հետո նախագահողներ, այս միջավայրում շատ բարդ է աշխատել, որովհետև հիմա հնչած միտքը, որ ես ասում եմ բաներ, որոնք չեն եղել, կամ այստեղ գրված են բաներ, որոնք տեղի չեն ունեցել ընդհանրապես, ոչ մի կապ չունի իրականության հետ, հետևաբար այդ կարծիքը դուք ազատ եք եւ կարող եք արտահայտել ձեր մտքերը ցանկացած տեղ, ցանկացած հարթակում, բայց այն, ինչ որ այստեղ արձանագրված, առաջարկում եմ կենտրոնանալ դրա վրա, ոչ թե դրա վերաբերյալ
վերաբերյալ մեր ունեցած պատկերացումների, հիմա դուք դեր դրա համար այդ հարցին պատասխանեք, եղել է ռազմավարական պլան հակազդելու։ Տիկին Ավանեսյան, խնդրեմ պատասխանեք։ Ասում եք Մարտին 86-ը Այո, բան Ջանջուղազան։ Խոսքը չի վերաբերում կոնկրետ COVID-ին վերաբերում։ Այ ինչի վերաբերալ պլան ունենալ։ Համավարակներին արձագանքելու պատրաստվածության աստիճանին է վերաբերում։ Սրանք տարբեր բաներ են։ Այսինքն մենք ունենք փաստաթուղթ, որը մեզ թույլ տա, օրինակ չգիտենք վաղը ինչա լինելու, չէ՞, ճիշտ այնպես ինչպես COVID-ի մասին է, պարոն Ջանջուղազան։ Հասկանալի է, բայց COVID-ի մասին դրա համար բացառոտ տիպի մասին չէ։ Հարգելի գործընկերներ, պլանավորման մասին։ Դրա համար մանրամասն ներկայացվեց սկզբում ինչքան հնարավոր էր այս ֆորմատում, նաև մեթոդաբանությունը, կատարողականի հաշվեքնությունը, արդյունավետության վերաբերյալ դատողություններ անելու լավագույն տեղն է։ Եթե հետաքրքիր չի սա, ընդհանրապես կարող ենք հանել սա որպես տեսակ, ասենք, որ մեր մոտ ամեն ինչ շատ արդյունավետ է եւ որևէ խնդիր չունի, որևէ կառավարության կողմից ընդունված, երբևէ ընդունված որևէ իրավական ակտը անխոցելի է, եւ հետեւաբար արդյունավետության տեսակետից դատողությունը պիտի սահմանադրական որպես պահանջ հանենք։ Հաշվեքնիչ պալատը կարծիք չպիտի ունենա արդյոք արդյունավետ են տեղի ունեցել այս կամ այն միջոցառումները, թե ոչ։ Եթե այդ մոտեցումն է, դա առաջիկայում կարելի է քննարկել սահմանադրական բարեփոխումների համատեքստում եւ հանել դա։ Բայց քանի դեռ դա հանված չի, մենք ունենք այն, ինչ որ ունենք, եւ ընդ որում միջազգային ստանդարտն էլ ասում արդյունավետությունը ի՞նչ է եւ ինչպես պետքա գնահատել դա։ Մենք ասում ենք, եկեք մեր ճաշակով գնահատենք, ասենք, քանի որ լիքը մարդ գոհ են, ուրեմն ամեն ինչ արդյունավետ է եղել։ Կներեք, հանրային ֆինանսների օգտագործումը չի ճանաչում մարդկանց գոհ։ Պարոն Ջանջուղազյան, ներողություն եմ խնդրում, ես ներողություն եմ խնդրում, ուրեմն խոսքը դրա մասին չէ եւ խնդրում եմ բոլոր կողմերը քննադատությանը հարցադրումներին վերաբերվեն առանց էմոցիայի։ Այս փուլում մեզ էմոցիաները կարծես թե փորձում են հաղթել։ Ես խնդրում եմ էմոցիաները դնենք մի կողմ։ Բոլորը այստեղ իրավունք ունեն տալու ցանկացած հարց, եւ հաշվեքնիչ պալատը, եւ պատգամավորները, եւ նախարարությունը, եւ բոլորը կարող են արտահայտել իրենց մտքերը ազատ։ Սա եկեք ֆիքսենք։ Սա մեկ։ Երկրորդը, խոսքը չի վերաբերվում նրան, թե անենք, թե չանենք։ Իհարկե պետք է անենք ու պետք է շարունակենք անել։ Բայց եթե ինչ-որ բան ենք անում ու գրում, բոլորըս, ես, դուք, մյուսը, պետք է պատրաստ լինենք, եթե ինչ-որ բան ենք ասում կամ գրում, դրա համար պետք է կարող լինի հարց, եւ այդ հարցին պետք է պատրաստ լինենք պատասխանել։ Հիմա շատ պարզ, մեր հարցադրում, իմ հարցադրումը այսպիսին է եղել։ Հիմա ասում եք, սա COVID, այո, ես համաձայն եմ, սա COVID-ի մասին է։ COVID-ի մասին բնականաբար գաղափար չի եղել եւ բնականաբար չէին կարող նախապես ունենալ։ Իմ կարծիքը սա է։ Ինչ վերա, եթե դիտարկում ենք այլ համավարակների եւ այլնին, էլի ինչ որ բան կա գրած։ Ես հիմա օրինակ անկեղծորեն չեմ կարդացել կառավարության, չգիտեմ, թիվ 408 կամ թիվ 14170N որոշումները, բայց դուք էստեղ նշել եք դրանց մասին։ Հիմա դրանք թերի են, թե ոչ թերի են, դրանք վերաբերվում են, չեն վերաբերվում COVID-ին։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, օրինակ 2019 թվականի դրությամբ, 19 թվականի, եթե դեկտեմբերի 28-ին է արձանագրվել, 19 թվականի դեկտեմբերի 28-ի դրությամբ աշխարհում քանի երկիր կար, որը ուներ COVID-ի դեմ ռազմավարություն կամ համարժեք որևէ աշխատանք իրականացրած, որը Հայաստանի Հանրապետության համար համարվել է շատ մեծ թերացում եւ այստեղ արձանագրվել է։ Ընդհանրապես հարցը սրա մասին է։ Եթե կա, ապա ես շնորհակալ կլինեմ, որ դուք հայտնեք դա։ Մենք էլ ասենք, որ այո, առողջապահության նախարարությունը սխալ է արել, որ չի արել։ Պարոն Պապյան, խոսքը համավարակների դեմ պայքարի ռազմավարության մասին ոչ թե կոնկրետ։ Այստեղ դրա մասին չի խոսքը։ Եկեք հարցը պատասխանել ռեժիմը։ Չէ, շատ կարևոր է, այստեղ դրա մասին չի խոսքը։ Լիազոր մարմինը չունենալով համապատասխան ռազմավարական գործողությունների եւ համաճարակների կառավարման պլան, ինչպես նաեւ արտակարգ իրավիճակներում ծավալվող միջոցառումների ծրագիր, հիվանդության կանխարգելման, հիվանդությունը ո՞ր հիվանդությունն է։ Ենթադրում եմ COVID-19-ը, որտեղ էս դրա մասին է։ Հիվանդության կանխարգելման համաճարակի առանձնահատկությունները հաշվի առնող այդ ինչ համաճարակը։ Ենթադրում եմ, այս համաճարակն է։ Որևէ աշխատանք չի իրականացրել։ Հարցը դրա մասին է ընդամենը։ Շնորհակալություն։